Թուրքագիտություն փորագրող գիտակարգի այս շարքում կարող եք լսել դասախոսություններ Թուրքիայի քաղաքական պատմության մասին։ Շարքի դասախոսները անդրադառնում են Թուրքիայի պատմության մեզանում ամենից շատ քննարկվող հարցերին, այդ հարցերի ուսումնասիրման խնդիրներին ու հնարավոր նոր մոտեցումներին։ Թեմա երկրորդ. Հայոց ցեղասպանության ուսումնասիրության խնդիրները, շարունակություն։ Հաջորդ հետաքրքիր խնդիրը, արդյոք ատավիզմ են ցեղասպանությունները, արդյոք պատմական ատավիզմ են ցեղասպանությունները։ Այս կապակցությամբ էլ հետաքրքիր բանավեճը հիմա տեղի ունենում։ Իհարկե, մենք չենք կարող ժխտել, որ ավելի հին պատմության ընթացքում տեղի են ունեցել բազմաթիվ բարբարոսություններ, բազմաթիվ հրեշավոր ակտեր, ինչ-որ պարտված բնակչության, գրավված քաղաքների դեմ եւ այլն։ Բայց այս կապակցությամբ մի հետաքրքիր բանավեճ կա այն բանի մասին, որ իրականում ցեղասպանություն հասկացությունը ամբողջ ժողովրդի, ամբողջ ինչ-որ էթնիկական խմբի նկատմամբ նման տեսակի վարքագծի որդեգրումը կապված է ժամանակակից գաղափարների, պետության ժամանակակից մոդելի հետ, ինչ նկատի ունեմ ես։ Մինչև ազգային պետության կոնցեպտի հայտ գալը, որը 17-18-րդ դարերի, 17-ը նույնիսկ ես բան եմ անում, չափազանցնում, 18-19-րդ դարերի կոնցեպտ է դա, մինչև 18-րդ դարը պետությունները չէին ստեղծվում ազգային ինքնության կոնցեպտի հիման վրա։ Ազգ-պետության գաղափարը գոյություն չուներ որպես այդպիսին։ Հիմա սրա հետ կապված բազմաթիվ ուրիշ բանավեճեր էլ կան, ազգերը որպես ժամանակակից երևույթ, որ մինչև կապիտալիզմի կամ ինդուստրիայի դարաշրջանը ազգեր չեն եղել, ես դա համարում եմ խիստ կասկածելի մոտեցում, բայց մի հարցում այդ ժամանակակի, այդ մոդեռնիզմի տեսության կողմնակիցները ճիշտ են։ Եթե նույնիսկ ազգեր գոյություն ունեին, իրենց ինքնությունը, նույնիսկ քաղաքական ինչ-որ պատկերացումներ ունեցող ազգեր գոյություն ունեին, ազգ-պետության գաղափարը հիմնական գաղափարը չէր, հիմնական լեգիտիմացնող մոդելը չէր պետությունների մինչև 18-րդ, 19-րդ դարերը, պետությունները հիմնականում կամ քաղաք-պետություններ էին, կամ կայսրություններ էին։ 18-19-րդ դարում լեգիտիմացիայի հիմնական սկզբունքը դարավ ազգը, և կոնֆլիկտները սկսեցին տեղի ունենալ ազգերի միջև։ Այսինքն սկսեց այդ հարցը ծագել, թե եթե պետությունը ժողովրդինն է, այսինքն դա մասա զանգվածային քաղաքականության նաև ի հայտ գալու հետ էր կապված, ժողովրդավարության սահմանային գաղափարների հետ էր կապված, ֆրանսիական հեղափոխության գաղափարների հետ, թե ում է պատկանում պետությունը, ոչ թե արիստոկրատիային, ոչ թե թագավորին, ոչ թե, չգիտեմ, եկեղեցուն, պետությունը պատկանում է ժողովրդին, դեմոսին։ Բայց այդտեղ միանգամից հարց էր ծագում, թե ով է դեմոսը։ Եվ շատ հաճախ այդ սահմանումը, թե դեմոսը, որը պետք է այդ պետության տերը լինի, ով է, մյուս դեմոսներին դուրս էր դնում, այսինքն դա սովորաբար էթնիկական սկզբունքի վրա էր տեղի ունենում, և շատ դեպքեր է էթնիկական զտման կամ կոտորածների այդ էթնիկական հողի վրա, փաստորեն հետևանքն են այս նոր կոնցեպտի, պետության լեգիտիմացիայի նոր կոնցեպտի։ Եվ սրա վերաբերյալ ամենահայտնի գիրքը Michael Mann-ի գիրքն է, որը շատ հետաքրքիր վերնագիր ունի, որը կոչվում է The Dark Side of Democracy, ժողովրդավարության մռայլ կողմը, եթե կարելի այդպես թարգմանել։ Եվ Michael Mann-ը շատ հետաքրքիր պնդում է անում, նրա փաստարկը ուղղված է հենց այն կոնսենսուսի կամ այն տարածված տեսակետի դեմ, որ ցեղասպանություններ կամ էթնիկական բռնություններ սովորաբար տեղի չեն ունենում ժողովրդավարական երկրներում։ Որպես ստատիկ դիտարկում, ստատիկ կորելացիա, դա իհարկե ճիշտ է։ Հաստատված ժողովրդավարություններում ցեղասպանություններ տեղի չեն ունենում, ցեղասպանությունները տեղի ունենում ոչ ժողովրդավարական համակարգերում, չնայած ես դրա կապակցության մի բացառության մասին կխոսեմ մի քիչ հետո, բայց Michael Mann-ի փաստարկը հետևյալն է. հաստատված ժողովրդավարությունները այն ժողովրդավարություններն են, որոնք արդեն անցել են այդ պրոցեսի միջով, որոնք արդեն կարողացել են էթնիկական ինչ-որ միատարրություն ստեղծել, կամ առնվազն, որոնք կարողացել են կոտրել որևէ դիմադրություն կամ որևէ
որևէ մարտահրավեր, թե որ դեմոսին է կամ որ էթնոսին է պատկանում այս կամ այն պետությունը։ Հետևաբար այսօրվա բարեկիրթ, քաղաքակիրթ և փոքրամասնությունների իրավունքները հարգող դեմոկրատիաները երեկվա տոտալիտար ու էթնիկական զտմամբ զբաղվող վայրենի երկրներն էին, և սրա մասին ուրիշ գրականություն էլ կա, Թոնի Ջադը կա, որը շատ հետաքրքիր ժամանակ մտածող էր, մի քանի տարի առաջ մահացավ, նա տեսակետն էլ այն էր, որ Եվրոպան խաղաղվել է, և հիմա բոլորը, որ Եվրոպան որպես օրինակ են բերում, հա, Եվրոպան խաղաղվել է ոչ թե որովհետև նրանք գաղափարապես են հասունացել, այլ նրանց գաղափարական հասունացումը և այդ տեսակ վարքագծի նկատմամբ հակակրանքի առաջացումը, նա արդեն հետևանքն է այն բանի, որ նրանք արդեն կարող են դա իրենց թույլ տալ, որովհետև նրանք բավարար միատարություն են ստեղծել եվրոպական երկրներում, և սահմանային այդ վեճերը, որոնք 200 տարի խոշտանգում էին Եվրոպան, պատերազմների ու էթնիկական զտման ու ցեղասպանությունների առիթ էին, այլևս գոյություն չունեն։ Ես մի քիչ առաջ ասացի, որ մի բացառություն կա այդ պնդման մեջ, որ դեմոկրատիաները դրանով չեն զբաղվում։ Որոշ ցեղասպանություններ կամ ցեղասպանական գործողություններ իհարկե տեղի են ունեցել նաև հաստատված դեմոկրատիաների կողմից, մասնավորապես այն դեմոկրատիաների, որոնք կամ զբաղված են եղել գաղութատիրական էքսպանսիայով, այսինքն այդ գաղութատիրական էքսպանսիան, ասենք Միացյալ Նահանգների դեպքում է Manifest Destiny կոչվածը 19-րդ դարում փաստորեն ուղեկցվեց ցեղասպանության բնիկների, նաև ասենք այդ տարածքից դուրս, մետրոպոլիայից դուրս ինչ-որ այդ գաղութատիրական որոշ էքսպանսիան ուղեկցվել է ցեղասպանությունները, երբ դա տեղի ունեցել վերաբնակեցման ինչ-որ քաղաքականության պայմաններում, այսինքն գաղութատիրության մեծ մասի պարագայում վերաբնակեցման հարց չի եղել, շահագործման հարց է եղել, բայց այն դեպքերում, երբ վերաբնակեցման հարց է եղել, երբ տարածքն է պետք եղել ոչ թե տեղի ժողովուրդը, նաև տեղի են ունեցել ցեղասպանական գործողություններ, ինչպես ֆրանսիացիները Ալժիրում, նույն անգլոսաքսոնական այդ բանը Ավստրալիայում, Միացյալ Նահանգներում տեղի ունեցածը, Կանադայում տեղի ունեցածը և այլն։ Եվ վերջապես ես ուզում եմ խոսել այն պնդման մասին, որ ցեղասպանությունները բացարձակ իշխանության, չկաշկանդված իշխանության և ուժի հետևանք են, սա մեր դեպքում հատկապես հետաքրքիր է, հայոց ցեղասպանության դեպքում հատկապես հետաքրքիր է, որովհետև այսինքն ոչ միայն մեր դեպքում, բայց մեր դեպքում էլ շատ տարածված խոսակցություն է, որ մենք անպաշտպան էինք և մեր անպաշտպանությունը և Թուրքիայի կամ Օսմանյան կայսրության բացարձակ անպատժելիությունն ու իշխանությունը մեր ժողովրդի նկատմամբ պատճառներ, որ նման ոչրագործություն տեղի ունեցավ։ Սա էլ շատ հակասական ու հետաքրքիր խոսակցություն է։ Իմ շատ սիրելի մտածողներից մեկը, Հանա Արենտը, սա վիճարկում է իր On Violence, բռնության մասին էսեյում, որտեղ գրում է, որ իրականում բռնությունը, ընդհանրապես բռնությունը, ոչ միայն ցեղասպանությունները, բռնությունը ոչ թե բացարձակ ուժի հետևանք է, այլ ուժի կորստի հետևանք, ինչ որ առումով Արենտը պնդում է, որ բռնությունն ու ուժը ոչ միայն նույն բանը չեն, այլ իրար հակասող բաներ են, որովհետև երբ լինում է բացարձակ ուժ և իշխանություն, հիերարխիան պարզ է, ոչ մի մարտահրավեր չկա, բոլորն իրենց տեղը գիտեն, բռնության կամ ինչ-որ մարտահրավերների հետևանքների մասին կասկածներ գոյություն չունեն, և հետևաբար նման ձևով բռնություն կիրառելու, ուժ կիրառելու անհրաժեշտություն չի ծագում։ Ուժ կիրառելու անհրաժեշտություն ծագում է միայն այն դեպքում, երբ ուժը կամ իշխանությունը դառնում է վիճարկելի, երբ մարտահրավերները դառնում են ավելի խելքին մոտ, երբ թույլի կողմից թույլը տպավորություն է ստանում, որ կարելի է այդ մարտահրավերը նետել ուժեղին, իշխանավորին և ինչ-որ բանի հասնել ընդունելի գնով։ Հիմա եթե նայենք Օսմանյան կայսրության պատմությանը, շատ հետաքրքիր օրինաչափություն կա,
Մինչև 19-րդ դարը Օսմանյան կայսրության հարաբերությունները փոքրամասնությունների հետ իհարկե լավ հարաբերություններ չէին, դրանք իշխողի եւ իշխվողի հարաբերություններ էին, հատկապես քրիստոնյա փոքրամասնությունները սիստեմատիկ դիսկրիմինացիա էին ենթարկվում, բայց այնինչ որ տեղի ունեցավ 19-րդ դարում տարբեր քրիստոնյա փոքրամասնությունների եւ Օսմանյան կայսրության միջև իհարկե որակապես տարբերվում է այն հարաբերություններից, որ կային Օսմանյան կայսրության եւ նրա քրիստոնյա փոքրամասնությունների միջև մինչև 19-րդ դարը։ Մեկը մեկի հետևից այդ ապստամբությունները տեղի ունեցան, սկզբից սերբերի, հետո հույների, հետո այդ Լևանտի այդ բաները, այդ անկարգությունները Բուլղարիան, Հայաստան, հայկական վիլայետներում ապստամբություններ չկային հայկական վիլայետներում, որպես այդպիսին համենայն դեպս գոնե, շատ փոքր էին դրանք, իրենց մասշտաբներով համեմատելի չէին Զեյթունը եղավ եւ այլն, բայց դրանք համեմատելի չէին, բայց համենայն դեպս արդեն ինչ որ պահանջներ, ինչ որ քաղաքական բողոքներ, ինչ որ վտանգ սկսեցին արդեն ներկայացնել այդ բոլոր փոքրամասնությունները, այդ թվում հայերը Օսմանյան կայսրության այդ ստատուս քվոին, գոյություն ունեցող երկար ժամանակ գոյություն ունեցած ստատուս քվոին։ Եվ անժխտելի է, որ թուլացմանը զուգահեռ բռնությունը աճեց, Օսմանյան կայսրության թուլացմանը զուգահեռ բռնությունը աճեց, եւ այստեղ շատ կարեւոր է նաեւ այն հանգամանքը, որ այդ թուլացումը ուղեկցվում էր նաեւ երրորդ կողմերի միջամտության գործոնով, որը նպաստում էր Օսմանյան կայսրության էլիտաների մոտ այդ խոցելիության եւ վտանգվածության գիտակցությանը։ Իսկ մեր դեպքում հատկապես սարսափելի էր ամեն ինչ այն պատճառով, որ մենք կարծես թե, ասենք, եթե սկզբից լիներ հայկական, ուրեմն հայերի կողմից ինչ որ մարտահրավեր Օսմանյան կայսրության կամ վտանգը Օսմանյան կայսրության նկատմամբ, թերևս Օսմանյան կայսրությունը նույն դաժանությամբ չէր վարվի հայերի հետ, բայց հայերի պարագայում նրանց մտայնությունն այն էր, որ հայերը հերթական ինչ որ վտանգնեն, որի փորձը արդեն իրենք ունեն, ասենք հատկապես Բալկանյան պատերազմներից հետո 11-13 թվականներին։ Նրանք սարսափում էին, որ Օսմանյան կայսրությունը արդեն մասնատվելու է Անատոլիայում, և իրենց թուլության, իրենց խոցելիության պայմաններում նրանք ավելի արմատականացան, նրանք ավելի ռադիկալացան։ Այսինքն ռադիկալիզացիան սովորաբար, հիմա ես չեմ ուզում ասել սովորաբար, բայց շատ հաճախ արմատականացումը ավելի արմատական, ավելի, ինչ ասեմ, սահմաններ չճանաչող բռնության մասին հնարավորություններ են դառնում, երբ այդ բռնություն գործադրող սուբյեկտը ավելի մի տեսակ հուսահատ վիճակում է իրեն զգում, սուբյեկտիվորեն, եթե նրանք ավելի հուսահատ վիճակում են, ավելի խոցելի վիճակում են իրենց պատկերացնում, նրանք պատրաստ են շատ ավելի արմատական բաների, այսինքն դա մի տեսական ու տրամաբանական շղթա է, որը թերևս լուրջ քննարկման առարկա պիտի լինի հայոց ցեղասպանության ուսումնասիրության պարագայում։ Ես ուզում եմ խոսքս ավարտել հետևյալ մեկնաբանությամբ։ Ես չեմ ասում, որ սրանք բացարձակ ճշմարտություններ են, ես չեմ ասում, որ այս նոր գրականության մեջ առաջ քաշված բոլոր հիպոթեզները կամ բոլոր պնդումները ինչ որ, չգիտեմ, բացարձակ ճշմարտության կամ վերինատյանի ճշմարտության ինչ որ ստատուս ունեն, բայց ես շատ կարևոր եմ համարում, որ մեր գիտական ուսումնասիրությունները, ինչու՞ չէ նաև մեր հանրային քննարկումները ցեղասպանության մասին, տեղյակ լինեն ցեղասպանագիտության, միջազգային ցեղասպանագիտության մեջ տեղի ունեցող այս տարատեսակ բանավեճերի մասին, տեղյակ լինեն այդ գրականության մասին, եւ իմ ասելիքի թերևս հիմնական իմաստը եւ նպատակը դա է, որ մենք կարողանանք մեր հայոց ցեղասպանության ուսումնասիրությունը եւ այդ խոսակցությունները վարել նաեւ այս պրիզմայով, կարողանանք վարել դա այս գրականության հետ բանավեճի եւ այս գրականության հետ, անգլերեն բար պիտի ասեմ, engagement-ի պայմաններում։ Դերևս այսքանը, շնորհակալություն։